Ցուցասրահ մտնելիս տպավորություն կա, որ ինչ-որ էքսպերիմենտի մասնակից ես դառնում։ Առաջին րոպեներից միանգամից հասկանում ես, սա մի տարածք է, ուր գործում են միայն խախտված կանոնները։ Թարսվել, հակառակվել, միտումնավոր սխալվել, այս կերպ կառուցած էքսպոզիցիան չարաճճի ու հմայի չէ միաժամանակ։ Հետաքրքիր է, որ թվացյալ ծանր լուրջ խնդիրները ներկայացված են պայծառ գույների ու թեթև կոնստրուկցիաների միջոցով։ Ինչպես սրամտորեն նկատեց այցելուներից մեկը, սա բուսակերների ցուցահանդես է համեմված կենդանի օրգաններով։ Նախաստեղծ բնության ու արհեստական բնության մեջ իր տեղը չգիտակցած թափառող մարդ, սա է ցուցահանդեսի չերևացող թաքնված հերոսը։